Մատուռի օրհնության արարողություն և հոգի հանգստի կարգ, ուղարկում արարողություններին ներկա են եղել ազգային ժողովի փոխնախագահը և հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավարը։ Մարզկենտրոնի շաբաթը շաբաթօրյակի դրամատրությամբ, Վանաձորի համակաղաքային շաբաթօրյակի մասնակիցների ու զարգացումների մասին։ Մշակութային օջախի բացակայություն, արկա բայց չգործող մանկապարտեզ, խմելու ջրի ցանցի նորոգման ու հակակարգտային կայանի կարիք, Շենավանի առաջնային խնդիրները մոլորակի այս թողարկման ընթացքում։ Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Ազգային ժողովի փոխնախագահը և հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավարը գուգարքամայքում մասնակցել են մատուրի օրհնության արարողության։ Համայնքում նաև հոգեհանգստի կարգի անցկացվել, մատուցվել է մատաղ։ Արարողություններին մասնակցել է նաև Սարգիս Քոքորյանը։ Լոռու մարզի գուգարքամայքի ամենաբարձունքում տասնամյակներ տարի առաջ կառուցված մատուռ է, որը մինչ օրս գյուղի միակ աղոթատեղին էր։ Նույն ուղղությամբ 300 մետր ներքևում կառուցվել է նոր աղոթատեղի եկեղեցի, որտեղի տարբերություն վերևի եկեղեցու հնարավոր կլինի կատարել եկեղեցական բոլոր արարողությունները։ Սա Լոռու մարզում վերջին տարիներին կառուցված 25-րդ աղոթատեղին է։ Ըստ ուսումնասիրությունների, գուգարքը որպես բնակավայր հայտնի է եղել 1.800.000 տարի առաջվանից։ Ժամանակի ընթացքում այստեղ 5 եկեղեցի է կառուցվել, որոնցից միայն մեկն է նշմարելի։ Մի քանիսի հիմքերն էլ պեղումների ընթացքում են հայտնաբերվել, մնացածը ցավոք չեն հասել մեր օրեր։ Գյուղում 6-րդ հոգևոր կառույցի առկայությունը առավել քան անհրաժեշտ էր։ Երկուազարտասներեքի այսօրը Սարգսյանների ընտանիքում մեծ կորուստ եղավ փոքրիկ Մարիամի մահվանից 2 տարի անց, գուգարքում վեր է խոյանում Մարիամ Աստվածածին եկեղեցին, որը ընտանիքը կառուցել է և նվիրել երեխայի հիշատակին։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիսյանուն քո, եկեսե արքայություն քո, եղիցին կամ քո որպես երկինս է վերկրի, Հսաց մեր հանապազոր ու մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մեկ թում մերոս պարտապանած, և մի տանիրս մեզի պորտություն, այլ պետյա ըս մեզի չարը, զիկոյ արքայություն և զորություն և պաղ կամիտյանս ամեն։ Հոգևորականի առաջնորդությամբ բոլոր ներկաները աղոթք են բարձրացնում առաստված, որից հետո եկեղեցում տեղի է ունենում առաջին արարողությունը, օրհնվում է Սուրբ Մարիամ Աստվածածին աղոթատեղին։ Օծման արարողությունից հետո եկեղեցում մարդաշատ Բաքում հնչում են օրհնության ու մխիթարանքի խոսքեր։ Հյուրերի թվում էին նաև ազգային ժողովի փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը, հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, Լոռու փոխմարզպետ Վանիկ Ասատրյանը։ Վերջիններս մի հարցում միակարծիք են, ցանկացած դժբախտություն պետք է մարդուն ավելի ուժեղ և բարի դարձնի, սա այդպիսի լավ օրինակ է։ Մարիամ այնտեղ վերևից նայում է և ուրախանում է, որ իր հայրիկը, չնայած բազմ դժվարություններին, այս հավատավոր ժողովրդին բարություն է պարգևում։ Կեցես դու, Աստված քրտոս սիրո մեջ պայի, մենք էլ վարակվենք այդ սիրուց, որպեսզի մենք բոլորս էլ բարություն անենք մեր ժողովրդին։ Շնորհակալություն։ Մենք ատանատես ենք դրա, որ մեր Արմենը ամբողջ կյանքում իր ընտանիքով եղել է բարի, այսօր նորից շարունակում է իր բարությունը։ Ձեզ մնամ չարությունից և բոլորիս ընտանիքներին թող Աստված պահպանի։ Մարիամ Աստվածածին եկեղեցու բարերար Արմեն Սարգսյանը հուզված է, որը առավել քան կարևոր է։ Կառուցել եմ այս եկեղեցին, այսօր այդ եկեղեցու բացումնա, ուզում եմ նվիրեմ մեր ժողովրդին, մեր համայքին։ Ճարտարապետը նշում է, որ մատուռի տեղը պատահական չի ընտրվել, այն բազմաթիվ վայրերից է երևում և կարող է դառնալ համայնքի այցեքարտը։ Փորձել եմ 4 փոխադրող կամարների համակարգով գմբեթավոր կառույց ստանալ և Եվի ստացվել է, հիմնական առանձնահատկությունը դա է, որ բավական փոքր մակերեսով մոտավորապես 20 քառակուսի մետր, բայց թեկուզ հենց Վանաձոր Ալավերդի միջպետական ճանապարհից շատ արտահայտիչ երևում է։ Եկեղեցու օծման արարողությունից հետո մատուցվում է հոգեհանգստի կարգ, որից հետո օրհնվում և մատուցվում է նաև մատաղ։ Մեր գյուղից էլ կգան, կայցելեն և կհարգեն մեր փոքրիկ
հրեշտակի հիշատակը։ Լավա, ուրախ ենք, որ ժողովրդական գործակատարվել, կոգտվենք ես եկեղեցուց։ Թող հաստատ լինի դյուղի համար ու միշտ պահաբան լինի դյուղին։ Այսպիսով Սարգսյանների բարերարությամբ այսուհետև Գուգարքի բնակիչները ոչ միայն աղոթատեղի կունենան, այլև գյուղի բարձունքից եկեղեցին կհսկի խաղաղ լուսաբացները։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գուգարք։ Շարունակում ենք թողարկումը։ Այսօր վաղարավոտից մարզկենտրոնում ողնարկել է 2015 թվականի աշնանային առաջին շաբաթորիակը։ Նախատեսվածի համաձայն համակաղակային շաբաթորիակին մասնակցել են համայնքապետարանի ենթակայության կառույցների ներկայացուցիչները։ Ինչու 16-րդ համակաղակային շաբաթորիակին այդպես էլ ամբողջ քաղաքը չմասնակցեց։ Մալորակի անդրադարձը։ Վաղարավոտից Վանաձորի համայնքապետարանի դիմացից մեկնարկեց համակաղաքային շաբաթորիակը։ Նախատեսվածի համաձայն տերևներից ուսանիտարական աղբից քաղաքի մաքրման աշխատանքներին մասնակցելու են եկել քաղաքապետարանի ենթակայության ներքո գործող կառույցների ներկայացուցիչները։ Տարբեր թաղամասերում մաքրման աշխատանքներ էին կազմակերպել նաև համատիրություններ, տարբեր կազմակերպություններ և անհատանձիկ։ Շաբաթորիակին միացել էին նաև Ֆորտունա Լոռումարզային հեռուստաընկերության աշխատակիցները։ Մասնակիցներին բաժանվեցին բահեր, փոցքեր ու ավելներ։ Մաքրվող փողոցներում աշխատում էին նաև վաղ վատար մեքենաներ, որոնք ուտակված աղբը տեղափոխում էին համապատասխան վայր։ Շաբաթորիակին իրենց մասնակցությունն էին բերել նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր իրենց օրինակով էին փորձում ակտիվացնել բնակչությանը և ներգրավել հասարակական աշխատանքներում ու գործընթացներում։ Հասարակական բոլոր միջոցառումներին նրանք շաբաթորիակներ կլինեն, թե տոնախմբություններ, թե ինչ-որ սպորտային միջոցառումներ, մասնակցությունը պարտադիր է, որը նաև ոգևորում է ժողովրդին։ Առավոտի ձեռուզեր է գնում և բավականին մեծ ծավալի աշխատանքներ են կատարել։ Արդեն մեքենաները մի քանի անգամ տարել, տերևները թափել, հետ են եկել և աշխատանքները շատ նորմալ հունով գնում են։ Շաբաթորիակից մի քանի օր առաջ համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնի աշխատակիցների կողմից կազմակերպվել էր շրջայց, գնահատվել էր շենքերի բակերի առկա իրավիճակը, տրվել էին ցուցումներ։ Շինարական թափոնների, շինարական նյութերի առկայության դեպքում զգուշացվեց բոլոր բնակիչներին, որ մաքրեն բակերը, և անհրաժեշտ տեղերը ֆիքսվեց, որտեղ որ աշխատանք պետք է կատարվի, և ասեմ, որ մինչև շաբաթորիակը արդեն ակտիվ սկսվել էր աշխատանքները։ Ներկայումս բոլոր համատիրությունների կողմից կատարվում է աշխատանքներ։ Ցավոք սրտի ասեմ, որ ոչ բոլոր տեղերում են բնակիչները մասնակցում շաբաթորիակին, հիմնականում համատիրության աշխատողները և այսպես ասած վարձուբանվորներն են աշխատում, մաքրություն կատարում։ Բոլոր դեպքերում բավականին ակտիվացել է։ Սա կարգավորել ենք, հիմա այլ ասենք շաբաթորիակը դրսում մաքրություն անենք, բայց դուրս չեն գալու ժողովրդի, չգիտեմ։ Ինչ են մտածում, իրան ցեփականությունը, ինչ պարտադիր է ցեփական հողերն, էլի սարորստեղ չեն մանգալիս։ Ժամը 9-ից եկել ենք, Գագիկ հետ եկել ենք, եւ այս գործը սա իրանց համար ենք անում։ 73 տարեկան մարդ եմ եկել, եմ ցախավելն ու բանը վերցնել, որպեսզի անեմ իրանք բորբոքվեն, վարակվեն, բայց չեն վարակվում։ Այսօր մենք կամավոր հիմունքներով եկել ենք մասնակցելու Բաղրամյան պողոտայում կատարվող մաքրման մի շաբաթորիակին։ Ողջ կոլեկտիվը մեկ մարդու նման տեսնում եք, աշխատում են, նույնիսկ մասնակցում են մեր մանկապարտեզի սանիկները։ Համակաղակային շաբաթորիակի ամենակրտսեր մասնակիցներից մեկն Ալեքսանդրան էր, ով առաջին անգամը չէ, որ մասնակցում էր այսպիսի աշխատանքների։ Ի տարբերություն շատ մեծահասակների, Ալեքսանդրան գիտեր, բնությունը հատուցում է այնպես, ինչպես մարդիկ են իրեն վերաբերում, ուստի պետք է մաքուր պահել շրջակա միջավայրն ու մեզ սնուցող բնությունը։ Եթե բնությունը դուք լավ պահեք, то ձեզ ամենալավը կհասնի, և դուք ամենալավ մարդիկ կնեք աշխարհի։ Խոսելով շաբաթորիակին քաղաքացիների ներգրավվածությունից, համայնքի ղեկավարը նշեց, որ ակնկալում է հոկտեմբերի 31-ին կայանալիք հաջորդ շաբաթորիակին տեսնել ավելի շատ մասնակիցների, այդ թվում ոչ միայն համայնքապատկան կառույցների ներկայացուցիչների, այլ նաև պարզապես վանաձորցիների։ Շաբաթորիակը կատարվել է այս անգամ քաղաքապետարանի աշխատակիցների կողմից, նաև քաղաքապետարանի հիմնար ձեռնարկությունների կողմից։ Երկրորդ շաբաթորիակից հետո մենք կնկարենք նաև այն ձեռնարկությունների հարակից տարածքները, որտեղ որևէ մեկը ձեռք չի կպցրել, և դրանից հետո արդեն իսկ մենք կարող ենք ասել, որ այդ ձեռնարկությունները կամ այն քաղաքացիները, որոնք ոչ մի բանով չեն ուզում մասնակցեն մեր գործնեությանը, ուրեմն այդքան շատ պահանջատեր էլ չլինեն էլի մեզնից։
քաղաքը բոլորիս գործն է եւ մաքուր պահել, մենք մաքրում ենք, բայց քաղաքացին գոնե մաքուր չի պահում, չէ՞ աղբը որտեղ հասցնում, թափում է, բոլորը դուգանվելու են ու արդեն իսկ մենք ավականով շատ մեծ գներ կդնենք դուգանքի համար, որպիսի քաղաքը մաքուր պահվի եւ կսկսենք այդ դուգանային սանկցիաները կատարել։ Էրմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Շենավան, գյուղական այս համայնքը գտնվում է մարզկենտրոնից 21 կիլոմետր հյուսիս-արևմուտք։ Այստեղ բնակչությունը զբաղվում է անասնապահությամբ, հացահատիկի, կերային կուլտուրաների մշակությամբ, բանջարաբուծությամբ եւ պտղաբուծությամբ։ Թե ինչպիսի խնդիրներ ունի այս համայնքը եւ որոնք են առաջնահերթությունները, պարզել է իմ գործընկեր Անի Հարությունյանը։ Լորոմարզի Շենավան համայնքում խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Գլխավոր խնդիրը գյուղտեխնիկայի բացակայությունն է, ինչի պատճառով տուժում է գյուղատնտեսությունը։ Գյուղում 160 տնտեսություն եւ 510 բնակիչ կա։ Համայնքում կա մանկապարտեզի շենք, սակայն երեխաների քիչ թվի պատճառով այն չի գործում։ Գյուղում չկա մշակույթի տուն։ Համայնքապետի խոսքով անհրաժեշտություն կա մշակութային օջախ ունենալու։ Այն կլուծի երիտասարդների զբաղվածության խնդիրը, սակայն համայնքի 9 միլիոն դրամ բյուջեով հնարավոր չէ մշակույթի տուն կառուցել։ Շենավանում չկա հակակարգտային կայան։ Ֆինանսները այս խնդրին լուծում տալու համար եւս բավարար չեն։ Սակայն խնդիրը օրակարգային է։ Խմելու ջրի ներքին ցանցը նորոգման կարիք ունի։ Իսկ հակաթիգինը համայնքում մտածելու տեղիք է տալիս, բայց անգամ ցածր գնով գյուղացին կաթի իրացման խնդիր ունի։ Անի Հարությունյան, Մոլորակ։ 1988-ի երկրաշարժից հետո Վանաձորում բուլղարացիների կառուցաստնակները որպես կեցության վայր վաղուց սպառել են իրենց սպիտանելության ժամկետը։ Այնուամենայնիվ երկու ավանու միասին այսօր 200-ից ավելի բնակիչ կա։ Նրանց մի մասը սպասում է բնակարան ստանալու, մյուս մասն այսպես ասած տնավորվել է։ Դրսից կառուցապատել շինությունն ու մտադիր է սեփականաշնորհման գործարք իրականացնել։ Գործընթացը սակայն 2 տարի է կանգնեցված, թե երբ կվերսկսվի քաղաքապետարանի ու բնակիչների սեփականաշնորհման իրավունքը, ովքեր կկարողանան բնակ տարածք դարձնել սեփականություն և ինչ պայմաններով, պատմում է թողարկման հաջորդ տեսանյութը։ 1914 դրամ։ Ահա այսքան կադաստրային արժեք ունենա Վանաձորի բուլղարական ավանի տարածքում տնակների սեփականաշնորհման 1 մետր քառակուսին։ Վանաձորի ավականու 2003 թվականի որոշման համաձայն տնակը կտրամադրվի անհատույց։ Բնակիչը կվճարի միայն սիմվոլիկ գումար տարածքի չափագրման գրքույկի եւ առկայության դեպքում զբաղեցրած լրացուցիչ տարածքի տարբերության համար։ Սակայն սեփականաշնորհման իրավունք կստանան ոչ բոլորը, ասենք նրանք, ովքեր ունեն քաղաքորթի օրդեր, տնակներում ապրել սկսել են ավելի ուշ, քան գործընթացի իրականացումը, զբաղեցրել են իրենց հարազատների դները եւ այլն։ Սեփականաշնորհումը կատարվելու է այն մարդկանց, ովքեր ունեն օրինական այդեղ ապրելու իրավունք, այսինքն կամ ստացել են քաղաքորթից օրդերներ, կամ արքուվաճարքի պայմանագրեր ունեն։ Եթե նախկինում սեփականաշնորհման գործընթացը իրականացվում էր 1 քայլով քաղաքապետարանի որոշմամբ, ապա վերջին տարիներին կարգը փոխվել է։ Նախ պետք է համայնքն իրավամբ գրանցի տարածքը, հետո մյուս գործարքներն իրականացնի։ Հողի վրայի գտնվող շինությունը հողի տիրոջ սեփականությունն է։ Ոչ մեկը չի կասկածում, որ Վանաձորի ամբողջ տարածքը, եթե մասնավոր չի ու պետական, ուրեմն համայնքի սեփականությունն է։ Ասեմ, որ քաղաքորթի իրավահաջորդը չի քաղաքապետարանը, լրիվ նոր հիմունքներով ստեղծված կառույց է։ Եվ չի փոխանցվել, այդ փաստաթուղթը չկա։ Հիմա կադաստրը մեզանից այդ փաստաթուղթն է պահանջում։ Հողային օրենսգրքի համապատասխան համայնքի սեփականություն ճանաչելու հարցով իրավունքը վերականգնելու համար Վանաձորի քաղաքապետարանն արդեն մի քանի տարի է դատական գործընթացի մեջ է։ Համապատասխան հիմքի բուլղարացի շինարարների կողմից Ավանը համայնքի սեփականություն ճանաչող փաստաթղթի բացակայության պատճառով սեփականաշնորհման գործընթացը շուրջ 2 տարի է դադարեցված է։ 5 գործ այդ ձևի մենք արդեն ներկայացել ենք դատարան։ Եթե այդ մեկն էլ որոշում կայացվի, մյուսները արդեն նույն ձևով կկատարվի։ Բուլղարական առաջին եւ երկրորդ ավանի բնակիչների մի մասն այստեղ ապրում է 20 տարուց ավելի։ Թեև տնակները վաղուց սպառել են իրենց շահագործման ժամկետը, այնուամենայնիվ կեցության այլ վերջ ունենալու պատճառով բնակիչներից ոմանք պրպտել ու գտել են ելքը։ Շինությունը քարով պատել են դրսի կողմից, ներսից էլ նորոգման աշխատանքներ իրականացրել։ Ոմանք սակայն դեռևս տարակուսանքի մեջ են, չգիտեն այսպես ասած տնավորվել, թե բնակարանի հույսով սպասել։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության եւ քաղաքաշինության բաժնի պետը հավաստիացրեց, Անոթևաններին բնակարանով ապահովելու ծրագրեր քաղաքում արդեն մի քանի տարի է իրականացվում են։ Մտածում եմ, որ այսօր
ինչքան էլ վատ լինի պայմանները, շենքի պայմանները շատ ավելի լավ է, քան թե 25 տարվա տնակում ապրողներին։ Մենք խնդիր ունենք առաջերտին այդ մարդկանց օգնելու, աջակցելու, եւ տարբեր ծրագրերի միջոցով փորձում ենք այդ իրականացնել։ Դրա բառապացույցն է նաեւ Արդայի մեր ծրագրերը, ասեմ, որ պատվիրակությունը Միացյալ Նահանգներից անցած շաբաթ Վանաձորում էր, եղան Արդա թաղամասում, եւ հոգեբարձուների խորհրդի անդամները մոտ 6 հոգի եկել էին, իրենց աչքով տեսնեն, որ իրենց հավաքած միջոցները ինչի վրա է ծախսվում, շատ գոհ մնացին ծրագրից, եւ իտեղակել մեր բնակիչները, որ ծրագրի 30%-ը ֆինանսավորում է քաղաքապետարանի միջոցներով, ուրեմն 50%-ը բարեգործներին է, եւ 15% ֆուլեր տնաշինական կոմբինատը, որը տալիս է երկարաժամկետ վարկի ձևով առանց տոկոսների հետագայում հետ վերադարձնելու պայմանով։ Ստորագրված հուշագրի համաձայն Արդա հիմնադրամի 50%, Վանաձորի քաղաքապետարանի 20 միլիոն դրամ և ֆուլեր տնաշինական ընկերության 15% միջոցների ներդրման շնորհիվ 2016 թվականին կկառուցվի ևս 1 շենք, իսկ տնակների սեփականաշնորհման գործընթացը կվերսկսվի դատարանի վճռով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մալորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո առաջարկում ենք ծանոթանալ սպասվող եղանակային կանխատեսումներին Անի Մարուկյանի մեկնաբանմամբ, իսկ ես հաճելի հանգստյան օր եմ մաղթում, ցտեսություն և ամենայն բարիք։ Evadent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։ Իդեալական հիգենիկ պայմաններ։ Փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ։ Գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ։ Իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում։ Ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Evadent, ձեր գեղեցիկ ժպիտը մեր այցեքարտն է։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի Արձային խորհրդի հետ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, մինչև հոկտեմբերի 31-ը բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիկն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, ասցեն, բոլորի սեծանոտ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, ինչպես նաև Evadent ստոմատոլոգիական կլինիկան։ Գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում հոկտեմբերի 25-ին օդի միջին ջերմաստիճանը սպասվում է մինչև 20 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 9 ցերեկը մինչև 19 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը 11 ցերեկը կբարձրանա մինչև 20 մեկ աստիճան, Սպիտակում գիշերը 9 ցերեկը մինչև 20, Ստեփանավանում գիշերային ժամերին կանխատեսվում է 10 ցերեկը մինչև 20, Վանաձորում գիշերը 13 ցերեկը մինչև 22 և Մայրաքաղաքում գիշերը 12 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն։
Հանրապետության տարածքում հոկտեմբերի 25-ի առանձին շրջաններում սպասվում է թույլ անձրև, 26-ից 28-ին շրջանների զգալի մասում, 29-ին արևելյան շրջաններում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև և ամպրոպ, Քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ 15-ից 20 մետր վարկյան արագությամբ Քամի, օդիջերմ աստիճանը 26-ից 28-ին աստիճանաբար կնվազի 7-ից 10 աստիճանով։ ԱՄՆ-ի 7 հատ եզերական գործակալություն հրապարակել է խաղաղ օվկիանոսի հարավարևելյան մասի պատմության մեջ ամենահզոր փոթորիկի տեսանյութը։ Պատրիսիա փոթորիկը նկարահանվել է միջազգային տիեզերակայանի տեսախցիկներով։ Փոթորիկի ընթացքում Քամու ուժգնությունը հասել է 320 կմ/ժ։ Ավելի վաղ հաղորդվել է, որ Պատրիսիա փոթորիկը հասել է Մեքսիկայի ափերին։ Եղանակի մասին այսօր այսքանը, ես ասում եմ հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։